asta mi-am rapid pe care am găsit lumea asta, da? Am găsit la Saravnet, pe Tatanaide, Corona, Generalnet, Sponet, Sredi, Noidet, Hey,
Ora noastră în vară nici pe noi, poate la altă nici pe noi. Asta poate la altă nici pe noi. Și Vașme, partavore, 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 ama khambelu. Partavore, khamalerelu. Her banaki șarchere. Eu linel banaki cochin. Linel merpetuțan cochin. Aș fi jacă șap, bătan gavore. Aș lua merjoti, anărășuțune, șap, bătan gavore. Տեսեք, երկրորդ հազարանակի սկզբին հենց հեղասպանեցին, ես միշտ դրեց, որ արդեն ստացել բան հասկանալ, որ լավ չկար մի մարդ, որ համախմբել մեզ, ճակատագրին չհարժանանային, նույն բանը կարող էր կրկնել երկրորդ հազարանակի դրեցին, պարզ ասեմ, եթե չլիներ սպարապետ Վազգեն Սարգսյանը, որը կարացավ մեզ բոլորիս. Ինեն ժողովներ կային այն ժամանակ, տարբեր կուսակցության պատկանելության, տարբեր հոգեբանության, տարբեր մտքի գաղափարիտեր, բայց կարողացավ նա համախմբել, ունենալով մեր բանակ, որի ժամանակ երազում, երազանքում չէին կարող պատկերացնել, որ կարողան մեկ այս փոքր 3 միլիոնանոց ժողովուրդը, ախտել 9 միլիոնանոց Ascari. Baș. Vor spar cu pati. Spara pe tine. Vor coroasa va mă hăbel. Ei nu în joaca ta gri, corovini, dar la nana, dar astăzi vii e vreo taza în mexpi. E dar am erciun. E resurs armatic, coroga, ce în parte la stup, ce în asta nu. Vor spara pe tine, coroasa. E sirili. E cale. E tic, oameni metes, ne foini. Մեր հարազատին, մեր բարի կամին, ոգևորենք, ճիշտ ուղություն տանք, չապակով նորեշենք, թողենք տես քաղաքական խաղերն ու խարդավանքները, դրա ժամանակը չունենք ժողովուրդ, եկեք մի քիչ սար դատենք, եւ պատրաստ լինենք, այնպես դիմա երեխեք է, ինչ հոգեբանության պետք, ինչ հասարակության համար իշ կարգի մարդ կդառնա վաղը մյուս օրը. Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր ներկաներին. Ես այսօր ղեկավարում եմ մի կառույց, որը հիմնել է սպարապետ Վազգեն Սարգսյանը. Սպարապետը մի լավ խոսքն էր, ասել է, ասում էր, եթե նեղանալիներ եմ, ինչ քանի նեղաց է գնացը, այս գործ նուր պիտանել, մենք նեղանալի չունենք, մեզնիցով նեղանում է երկրապահից դուրան մեջ կնտրել, ինչ համար է նեղացը, երկրապահից, որապետի տունը, ինդ է անսասան, և մենք միշտ նելու ենք մեր պետության, մեր բանակի կողքում. Եղել ենք իսկ սպանել, սպարապետի որվանից մի չեմ իսօր, ու կլինեն ավեր, արդ ու պատիվ է, ազին, ելու ձեզ շնորհավոր իմ եղբայր, սպարապետ, Սավալիա, Սավալիա, որտենք մեր ազգը, են որ ճակատագրական պայնի, որ պիտի բերիր թաղկի, նման ճակատագրի է արգանացել, բայց էդի նույնց են ուզում կրկնել մայի ձերքը. Ժողովրդան, ես ուզում եմ, որ բոլորս գիտակցենք ու հասկանանք իրավիճակի ներդրությունը եւ համախմբենք։ Պարք ու պատիվ, ես գրելու մեր ժողով բոլորներին, պարք ու պատիվ, մեր բոլոր նախագծերին, ես միշտ ասել եմ, մենք կենդանի ենք մնացել, մենք նրանց կենդանի հոգիներն ենք, եւ մենք պարտավոր ենք, պարտավոր ենք հիսատողելու նրանց հեղազը շարնակելու նրանց հիսատողելու։ Որտերից եմ գտ սպարապետ, շրակալություն։ Ես կուզենայի, արով բազիրանը մեր կուվար ասում։